Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, երբ հայչես Ֆիլիպուի հոտվածը. Ադրբեջանի ցամաքային զորքերու ներուժը լրջակույնս վնասվեր է, թուրքի հարձակման քախնի ծրագիրը Հայաստանի վրա գոչված է Ալթայ. Ինչու Ադրբեջանը գցկտի վերցնել քարվաճարը, սենսացիոն մանրամասներ, սուրյացի ապեգիչին քերի վերցուցած Արցախի հերոս Վլադիմիր Բալայանի որդին, Էքիրտիր լիճի ճուրերու նահանջելու հետևանքով իհայտ եգերեն փրածո գղզիներ. Երբ հայ չես, շատ բան չես իմանար այս երկրի մշակույթի և պատմության մասին, չնայած գիտես մի քանին, որոնք հայտնի են։ Մենք գիտենք, որ ասկանունները Գավարդվինյանով, մենք այդ գիտենք, քանի որ քոյություն ունին աշխարհասպիր հայեր, որում էդության չափը սահմանելի չէ, և հայերու երկու երրորդը գաբրի իր փնորանեն թուրս։ Շատերու համար զարմանալի է, թե ինչ է սպիրքը, քանի որ հազվադեպ են մարդիկ, ովքեր այդքան տարածված են ամբողջ աշխարհով։ Ուստի դժվար է հասկանալ, թե ինչու կան այդքան շատ խոչընդոտներ ճանաչելու այն, ինչը ագնհայտ է։ Բացի այդ, երբ հայ չես, չես հասկանար, թե ինչու այդքան շատ բանավեճ գծավալվի ցեղասպանության շուրջ, մինչդեռ մենք չենք գիտեր բոլոր մանրամասներն ու շրջադարձերը։ Մենք պարզապես կհասկանանք, որ եղել է պատճառ, թե ինչու շատերը արդակախտեր են և մեղավորը կհրաժարվի ընդունել իր անօրինությունը։ Սա աշխարհի պատմությունն է, և այդ շատ թանթաղընթացող պատմությունը շատ հեգնական և մրցակցային հետաքրքրություններով լի։ Գմտածենք, թե ինչու այս նյութը մինչ այս պատշաճ կերպով չի քննարկվիր, երբ հոլոկոստի վերապերյալ բանավեճ չի գա։ Անգասկաց, քանի որ թուրքերուն հաջողվեր է մորացության մատնել, որ իրենք երկու անգամ բարդվեր են պատերազմին ի տարբերություն իրենց ճաշնագից գերմանացիներու։ Երբ հայ չես, գիտես, որ Արարատը դեսեր է Նոյան դաբանի ժամանումը, որ Քսենոփոնն անցեր է այստեղով իր ճանապարհորդության ընթացքին, որ այդքան լավ հիշադակվեր է Անապասիսի մեջ։ Բայց չես գիտեր այն, թե Հայաստանը քրիստոնեության օրաններեն մեկն է, որը հայերը ընդուներ են 301 թվականին։ Երբ հայ չես, հստակ չես գիտեր, թե որտեղ գտնվի այս երկիրը, որ ու սահմանները թարերու ընթացքին այդքան փոփոխվեր են, որ այն այլևս չունի ելք դեպի ձով թարեր շարունակ ունենալով երեքը։ Հայտնի չէ, որ այն շրջանապակված է Թուրքիո և Ադրբեջանի միջև, որոնք երկար ժամանակ ձարավ մնացել են այս տարածքեն և այժմ գրմփակոծ են անոնց։ Նույն ամփոփությամբ հասանելի է մեր գայքեչեն։ Ադրբեջանի զինված ուժերու ցամաքային զորքերու ներուժը լրջակույնս վնասեր են և հիմնական հույսը վարձկաններն են։ Նոյեմբերի 1-ին տեղի ունեցած մամուլի ասուլիսին այս մասին նշավ պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձրուն Հովաննիսյանը։ Մենք այսօր ցուցադրեցինք երկրորդ վարձկանահապեգիչին, ով խոստովանեց, թե ինչպես հավաքագրված է, վճարված է և ինչպես անօգտակարձվեր է Ադրբեջանի գոմե մեր թեմ։ Այս կապակցությամբ կարող եմ ասել, թե թերպազմատիվ անակնկալներ կան, որ քանալ Թուրքիան և Ադրբեջանը փորձեն հերքել վարձկանահապեգիչներու արգայությունն ու օգտագործումը, ասավ Հովաննիսյանը։ Ան նշեց, որ հայկական կողմը կդիրապետե դիայգություններու այն մասին, թե որտեղամասի մեջ և ինչպես վարձկանահապեգիչները կօգտագործվին և ինչ խնդիրներ կփորձեն լուծել իրենց միջոցով։ Պետք է ասել, որ անոնց միջոցով առաջին քիզին խնդիրներու կատարման փորձերը կվկայեն այն մասին, որ Ադրբեջանի զինված ուժերու ցամաքային զորքերու պոտենցիալը լրջակույնս վնասված է, և հիմնական հույսը մնացել են վարձկանները, եզրափակեց Հովաննիսյանը։ Վերջերս թուրքական մամուլի մեջ հայտնվեցավ քախնի փաստաթուղթ մհամացային որուն Թուրքիան մշակեր է ծրագիր հարձակվելու համար Հունաստանի և Հայաստանի վրա։ Ընդ որին Հայաստանի վրա հարձակման ծրագիրը փաստաթղթավորված եղել է 2014 թվականին, իսկ Հայաստանի հարձակման վրա ծրագիրը պատրաստ էր 2000 թվականին։ Հունաստանի վրա հարձակման ծրագրի անվանումներ TSK, Chakabey Haraket Plan Lama Directive-ի, որը փաստաթղթված է 2014-ի հունիսի 13-ի դրությամբ և այն պիտի իրականացվեր Թուրքիո զինված ուժերու կողմէ։ Այս ծրագիրը թուրք զինվորականներու շրջանին հայտնի էր, Chakabey անվամբ Հայաստանի վրա հարձակման ծրագիրը մշակվեր և պատրաստվեր էր 2000 թվականի օգոստոսի 15-ին, որը գոչված էր TSK Altay Hareket Plan Lama Directive-ի։ Թուրք զինվորականներու շրջանին այս ծրագիրը կարճ կգոչվեր Altay, կարծես նախանշելով այս ծրագրի իրական և հերահար նպատակը։ Պետք է նշել, որ սույն փաստացի զարմացնող նյութերը բադահական հրապարակվեր են։ Թուրք-շվեդական Նորդիկ Մոնիթորի դիայգություններու համացան, երբ կքննվեր 2016 թվականի զինվորական հեղաշրջման փորձը, Անկարայի Թադախաս Սերթար Գոչկունը, ուսումնասիրելով թուրքական բանակի գլխավոր շտաբի փաստաթուղթերը, բադահական հայտնաբերել էր այն և անփութության պատճառով մորցած են հերացնել մեղատրական գործերու փաթեթեն։ Հրապարակվել է, երբ թուրքիո իշխանությունները մաքսիմալ ցևով այսօր կփորձեն գոծկել այս սկանդալը, որպեսզի ավելի լուրջ քախնի դիայգության արդահոս կերը հնարավոր է լականխել։ Թուրքիան 1998-1999 թվականներուն մեծ հույսեր ուներ, որ Հայաստանի մեջ հոկտեմբերի 27-ի առիթով կսկսվեր քաղաքացիական պատերազմ, սակայն այս հույսերը չարդարանալ է, երբ որոշվեց իրականացնել այսպես կոչված Plan B-ն, այսինքն կյանքի կոչել Altay ծրագիրը։ Ըստ այդ ծրագրի Հայաստանի մեջ պետք էր հրահրել ցնցումները սկսած 2000 թվականին, իսկ Թուրքիան պիտի աշխատեր Հայաստանի քաղաքական դաշտի մեջ երեկողություններով։
Միջնորդված կարոզել, որ Ղարաբաղցիները հայեր չեն եւ Հայաստանի ժողովուրդը գդարաբի Ղարաբաղցիներու պատճառով հայտնվելով շրջափակման մեջ, իսկ Ղարաբաղյան պատերազմի հայ հերոսները շարքային հանցագործներ են։ Միջնորդված այն կարոզը դանել, որ Հայաստանի բոլոր թշվառությունները գուքան Մոսկվա են, որ պետք է հրաժարվին ռուսական ռազմաբազաներեն եւ փորձել լեզու գտնել հարևաններու հետ, որպեսզի շրջափակումը վերանա եւ մարդիկ սկսին լավ ապրել։ Վեշտանաբադակը փճացնել հայ-ռուսական հարաբերությունները բոլոր ուղություններով։ Ամբողջական նյութը հասանելի է մեր Գայքեչեն։ Մենք պետք է լավ պատկերացնենք, թե ինչ տեղի ունեն Արցախի շուրջ, ինչու ճշտամին այդքան գցկտի դիրանալ մեր պատմական հողին եւ ինչ հարստություն գա այնտեղ թաքնված քրերի մեջ էթնիկ հագամարդություներու փորձակետ Նայիրի Հոխիգյանը, հրաբարակելով հարցազրույց Արցախի հանրապետության նախագահի արդակին հարցերով խորհրդական Դավիթ Բաբայանի հետ։ Սուրյացի ապեգի Չինքերի վերցուցած Արցախյան առաջին պատերազմի լեգենդար հրամանատար Արցախի հերոս Վլադիմիր Բալայանի որդին Ալեքսեյ Բալայանը իր ընկերներու հետ միասին։ Այս մասին իր Facebook-յան էջին քրել է Արցախի հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Բահրամ Բողոսյանը։ Արևմտյան Հայաստանի Դավրոսյան լեռներուն գտնվող Էքիրթի լիճի ջրի մագարտակը վերջին 3 տարվա ընթացքում նվազել է միջինը 4 մետր, չափազանց մեծ ճրարի պատճառով։ Չորացող դարաստներու առաջացման պատճառով լիճի ափերուն առաջացել են դասեն 120 մետրի հասնող որոշ մասերը միլիոնավոր դարիներ առաջ գոյացած տեկտոնային աբարներ եւ փրաձոներեն առաջացած գոյացություններ։ Վաստակավոր ակադեմիկոս դոկտոր Էրոլդ Քեսիջին լիջերու շրջանին մեջ անցկացուցած իր քիդական ուսումնասիրություններուն ուշադրության հրավիրած է լիջերու ջրային տարածքներու արագ չորացման վրա, շեշտելով բազմաթիվ պատճառներ։ Անոնց մեկ գլխավոր գյուղատնտեսական ոլորտումն է, ինչպես նաև ավելորդ ջրարը, աղտոտվածությունը եւ համընդհանուր դակացումը։ Ինչպես հայտնի է երկրափանական երրորդ տարաշրջանին Դավրոսի լեռներու գազմավորման ընթացքին առաջացած խոշոր փոսերը ժամանակի ընթացքին մասամբ լեցվել են ջրով եւ առաջացել են լիջեր։ Ցամաքած ափերուն իհայտ եկած են փրաձոներ, գազմված են քարերը, փույսերը եւ կենթանիները, որոնք ձևավորվել են լիճի գոյացում են եւ երկրափանական տարաշրջանեն ի վեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մուրատյան համույթ Անուշ Հայկական բարեր։ Ես արվագյան ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։